Oğlum bu ne hasnelim. Voç voç. De çe hat zavet tane. Mi vahi. Onun ika modik sen hat. Yamar drakhum em yes. Çe, inel aghchika, pati seran dran siri mi vahi. Lav shunika. Mi khosto de seran tane. Davay. Так. Չեք հոգնել էլ երեխեք։ Ես իրեն մամալուս եկեցի չեմ։ Որ դասարան ես ցավը։ 4։ Անցել ես, հա՞։ Տեսողում ես 4-ում։ Հա, 5 ես դու։ Հա, մի քիչ մեծ ես։ Փոսի, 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 արի։ Արի, արի, վիճի։ Այդ քնը երկրորդ դասարան էր։ Հա։ Երևում է մի քիչ։ Գիտես, դաժե խոսալու ձևից է երևում։ Ես 54 տարվա ստաժ ունեմ։ Գիտա մանկավարժական։ Արի, արի, արի։ Ուխ, որը ոնց է վազում, չէ՞։ Արի, արի, արի։ Դելա, չէ, ես սարեցի, շնորհակալություն տղաներ։ Էլի դու, էլի դու։ Միշտ ստեղ եք դուք։ Չէ, միշտ չէ։ Հա, դելա, մի հատ ձեռով ինձ տվեք, էլի սենց։ Արտակ, ձեռով սենց։ Արի, արի, արի։ Դարի բռնի։ Ես ես գնորվակի բռնեցի։ Արի, արի։ Տանը միշտ ջուր դնում ենք։ Էս այդ քան վազեց էլի դրա։ Հալո։ Մի հատ վազացնեմ ու։